տրանսպորտ կա։ Ուր եք մեկնում։ Դիմավորում եմ, չեմ մեկնում։ Օգտվում եք ծառայություններից։ Շատ հաճելի է, շատ լավ է։ Իսկ երբ որ չկար, ինչ տարբերակով էիք օդանավակայան հասնում։ Տաքսի կամ ուսի։ Կամ ձիով։ Կողմ եք, այսինքն, որ լինի հասարակական տրանսպորտը դեպի օդանավակայան եւ հակառակ ուղությամբ։ Ինչու համար է կարևոր, որ լինի հասարակական տրանսպորտը։ Երկար տարիներ չի ունեցել օդանավակայանը։ Օդանավակայան մեկնող հասարակական տրանսպորտ։ Ճիշտ է։ Մարդ իրան լավ է, որ իրա պետությունը դա մասին մտածում է։ Իսկ 300 դրամ ուղևորձը հարմար տարբերակ է։ Նախորդ անգամները տաքսիներին ինչքան էիք վճարում օդանավակայան հասնելու համար։ Կախված է արդեն տաքսի վարորդից։ Ու ասենք մոտավորապես ամեն դեպքում 300 դրամ չէր։ 300 դրամ, այս սերվիս բյուջեն ունի։